IFAD has implemented so far 6 projects. IFAD-ը մինչ այս պահ իրականացրել է արդեն 6 ծրագիր. About 260 million. Ընդհանուր մոտավորապես 260 միլիոն ԱՄՆ դոլար. US dollar. Yes, thank you very much. And we have reached about 400,000 households. Եվ մենք ապահովել ենք աջակցության դրամադրում մոտավորապես 400,000 տնային տնտեսություն։ Since we started supporting Armenia 20 years ago. Այն պահից, երբ սկսել ենք Հայաստանի Հանրապետությանը աջակցել, որ ինչը մոտավորապես 20 տարի առաջ է եղել։ Մենք համոզված ենք, որ հերթական այս ծրագրի իրականացումը մեծ խթան կհանդիսանա բնակության տնտեսական եւ սոցիալական կարգավիճակի բարեփոխմանը, կստեղծի եկամտի աճ եւ զբաղվածության նոր հնարավորություններ։ Նշեմ, որ IFAD-ի հետ համագործակցությունը սկսվել է դեռևս 1995 թվականից եւ 20 տարիների ընթացքում իրականացվել է 6 ծրագրեր, որոնք բոլորն են ուղղված են եղել գյուղական տարածքների զարգացմանը։ Այսօր մենք սկիզբ ենք դնում 7-րդ ծրագրին, ենթակառուցվածքների եւ գյուղական ֆինանսավորման աջակցություն ծրագրին։ Կատարված ծրագրերի ընդհանուր արժեքը կազմում է 260 միլիոն ամերիկյան դոլար, որից IFAD-ի ներդրումը կազմում է մոտավորապես 90 միլիոն դոլար։ Ծրագրի շրջանակներում շահառուների թիվը կազմում է շուրջ 407,200 տնտեսություն։ Նոր ծրագրի նպատակն է բարելավել բնակության տնտեսական եւ սոցիալական կարգավիճակը ծրագրի իրականացման տարածքում, ստեղծելով եկամտի աճ եւ զբաղվածության կայուն հնարավորություններ։ Ծրագիրը բաղկացած է 4 բաղադրիչներից. գյուղական ֆինանսավորում, գյուղական ենթակառուցվածքներ, ֆերմերների իրազեկում եւ աջակցություն եւ հողերի կայուն կառավարում։ Գյուղական ենթակառուցվածքների բաղադրիչը իրականացվում է Հայաստանի Հանրապետության 7 մարզերում՝ Շիրակի, Լոռու, Տավուշի, Արագածոտնի, Գեղարքունիքի, Վայոց ձորի եւ Սյունիքի մարզերում։ Գյուղական ֆինանսավորման բաղադրիչը իրականացվում է Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքով՝ հողերի կայուն կառավարում բաղադրիչը Վայոց ձորի, Սյունիքի եւ Արարատի մարզերում։ Ծրագրերի ընդհանուր արժեքը կազմում է ավելի քան 54 միլիոն ամերիկյան դոլար, որը իրենից ներկայացնում է IFAD-ի կողմից ներդրում ավելի քան 11 միլիոն դոլար, OFID-ի կողմից ներդրում 25 միլիոն դոլար, Հայաստանի Հանրապետության կառավարության համաֆինանսավորում ավելի քան 13 միլիոն դոլար եւ գլոբալ էկոլոգիական հիմնադրամի կողմից ներդրում ավելի քան 4 միլիոն դոլար։